Կիրանց, Բաղանիս, Բերքաբեր, Ոսկեպար, Տիգրանաշեն։ Սրանք հայկական տարածքներ են, հայկական գյուղեր, որոնք նշված են վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Որոշումը, թե Տիգրանաշենը ու նշված գյուղերից յուրաքանչյուրի ճակատագրի հետ ինչ կարող է լինել, կարող է կայացնել միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին հանրաքվեով։ Ոչ մի իշխանություն, ոչ մի վարչապետ չի կարող կանխորոշել մեր հայկական տարածքների ճակատագիրը, ինչը արդեն մի անգամ արեցին։ Ինչ է տեղի ունենում, հարգելի հայրենակիցներ։ Google Map-ով բացում ենք եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում տեսնում ենք Ադրբեջան։ Արարատ մարզի Տիգրանաշեն գյուղը նշված է որպես Ադրբեջանի տարածք։ Սա ցանկացած ինքնիշխան պետության զայրույթը եւ միջազգային սկանդալի առիթ կհանդիսանար, բայց ոչ մեր իրականությունում, որովհետեւ մեր երկրում երկրի ղեկավարը նման դեպքերում, երբ Ադրբեջանը ոտնձգություն է թույլ տալի մեր տարածքային ամբողջականության, մեր ինքնիշխանության նկատմամբ, մտնում է լայվ, ասուլիս է անում ու հոխորտում է մեր հայերիս վրա։ Հայեր ջան, մենք գործ ունենք անելու։ Եթե դու չես ուզում մի առավոտ արթնանաս ու տեսնես, որ իսկապես Տիգրանաշենը դառել է քյարքի, հունիսի 7-ին գնա ընտրության։ Գնա ընտրության, որպեսզի չգան ադրբեջանցիները ու ընտրեն քո փոխարեն։